Հայաստանում կան շատ պրոբլեմներ, որ սպասում են իրենց լուծմանը։ Աշխարհի բոլոր երկրներում կան շատ պրոբլեմներ, որ սպասում են իրենց լուծմանը, ընդ որում անկախ նրանից, թե երկիրը ինչքան է զարգացած, առանց բացառության, բոլոր երկրներում կան պրոբլեմներ, որոնք սպասում են իրենց լուծմանը, ընդ որում, ինչպես առիթ ունեցել եմ ասելու, ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում, երբ որ դու մի խնդիր լուծում ես, այդ մի լուծված խնդրի լուծումից հետո ոչ թե խնդիրները նվազում են, այլ ավելանում են։ Եվ մի լուծված խնդրից հետո ստանում ես 3 խնդիր, որ պետք է լուծես։ 3 խնդրի լուծումից հետո ստանում ես 9 խնդիր, որ պետք է լուծես։ Ես իմիջիայլոց զգում եմ, որ այս իմ զուգահեռը միշտ չի, որ ամբողջական ընկալվում եւ ընդունվում է։ Ես դրա համար ուզում եմ բերել մի շատ կոնկրետ օրինակ։ Եթե որևէ մեկը չունի մեքենա, ինքը ունի մի մեքենա չունենալու պրոբլեմ, խնդիր։ Երբ որ ինքը ունի մեքենա, դրանից հետո ինքը պետք է լուծի հետևյալ խնդիրները, որ նախկինում չուներ։ Կայանատեղի հարց, գիշերային, ցերեկային, ընդ որում տեղաշարժվելու պարագայում էլ ամեն տեղաշարժի ավարտին ինքը պետք է լուծի ավտոկայանատեղիի հարցը։ Այս խնդիրները ինքը չուներ նախկինում։ Նախկինում, երբ որ Բաքվում երեխաները ֆուտբոլ էին խաղում, դա իրեն առանձնապես ոչ միայն չէր անհանգստացնում, այլ նույնիսկ ուրախացնում էր, բայց հիմա, երբ ինքը ունի մեքենա, եւ մեքենան կանգնած է Բաքվում, երեխաների ֆուտբոլը անհանգստացնում է իրեն, որ չլինի թե երեխաները վնասեն մեքենան։ Հաջորդ խնդիրը, ինքը նախկինում ԱՊԱ անելու անհրաժեշտություն չուներ, հիմա ունի։ Տեղ զննում անցնելու անհրաժեշտություն չուներ, հիմա ունի։ Մեծ հավանականությամբ մեքենան ձեռք է բերել վարկով, նախկինում վարկ վերցնելու անհրաժեշտություն չուներ, հիմա ունի։ Հիմա բենզինի գները կամ գազի գները նախկինում իրեն տենց առանձնապես չէին հուզում եւ մտահոգում, հիմա շատ մտահոգում են։ Ձմեռային, ամառային անիվներ եւ այլն եւ այսպես շարունակ։ Ես նկատի ունեմ, ես այն չի համար ասացի, ցույց տալու համար, թե ինչ նկատի ունեմ, ասելով, որ երբ որ մի պրոբլեմ լուծում ես, դրանով պրոբլեմների թիվը չի նվազում, այլ ավելանում է, նոր խնդիրներ են գալիս, որ պետք է լուծես։ Եվ մեր ամենօրյա կյանքում մենք ունենք այսօրվա խնդիրներ, մենք ունենք միջնաժամկետ խնդիրներ, մենք ունենք երկարաժամկետ խնդիրներ, բայց մենք ունենք նաև կենսական եւ պատմական նշանակության խնդիրներ։ Հիմա իմ այսօրվա ասելիքի առանցքային իմաստը այն է, որ այսօրվա Հայաստանում մենք լուծել ենք եւ լուծված ենք համարում մի պատմական խնդիր, որի մասին ես խոսել եմ դեռևս 2018 թվականին, եւ այդ խնդիրը հետեւյալն է, որ մենք, ինչպես այն ժամանակ ձևակերպել եմ, պետք է կարողանանք հաղթահարել պատմությունից մեզ ծանոթ ցիկլը, երբ Հայաստանը աշխարհաքաղաքական հանգամանքների բերումով, երբեմն իրենից չկախված հանգամանքների բերումով ստանում է անկախություն, հայ ժողովուրդը ստանում է պետականություն, հետո էլի աշխարհաքաղաքական հանգամանքների բերումով, էլի շատ դեպքերում չկախված իր որոշումից եւ իրենից, այդ պետականությունը եւ անկախությունը կորցնում է։ Եւ 2018 թվականին ես ձևակերպել եմ այս խնդիրը, որ մենք պետք է կարողանանք հաղթահարել եւ դուրս գալ այդ պատմական ցիկլից եւ մտնել մի ցիկլի մեջ, որտեղ մեր պետություն ունենալը կախված է բացառապես մեզնից եւ մեր կայացրած որոշումից։ Եվ ահա հիմա թույլ տվեք համոզմունքով եւ համոզված պնդել, որ 2020-ից 25 թվականներին մենք այս խնդիրը լուծեցինք։ Մենք ոչ միայն հաղթահարեցինք պատմական այդ ցիկլի բերումով առաջացած սպառնալիքները, այլև մտանք մի պատմական փուլի եւ շրջափուլի մեջ, երբ որ պետություն, ինքնիշխանություն, անկախություն, զարգացում, ազատություն, բարեկեցություն ունենալը կախված է մեր, բացառապես մեր կայացրած որոշումներից։ Եվ սա ձեռքբերում է, որը պատմական է։ Սա ձեռքբերում է, որը պատմական է։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է տեր կանգնեն այս պատմական ձեռքբերմանը։ Շնորհակալ եմ։